Ժողովուրդ օրաթերթը գրում է. ընտրություններին ընդառաջ ամենամեծ ֆինանսական ակտիվությունը գրանցել է քաղաքացիական պայմանագիրը։ ԿԿՀ-ի տվյալներով կուսակցությունը ստացել է ավելի քան 85 միլիոն դրամ նվիրատվություն եւ շուրջ 120 միլիոն դրամ փոխանցել նախընտրական հիմնադրամ։ Խոշոր ֆինանսական շարժ են ունեցել նաեւ Ուժեղ Հայաստան դաշինքը եւ Բարգավաճ Հայաստանը։ Մինչդեռ մյուս քաղաքական ուժերի մեծ մասի մոտ արձանագրվել է սահմանափակ ակտիվություն։ Հրապարակ թերթը գրում է. իշխող ուժի ամփոփիչ հանրահավաքը տեղի կունենա հունիսի 5-ին, ինչպես տեղեկացրել են ՔՊ-ն, արդեն քանի օր է մարտական պատրաստվածության է բերվել, հրահանգվել է բոլոր մարզպետներին, որ իրենց ենթակայությամբ գործող հիմնարկների աշխատակազմերին մեկ մարդու պես լցնեն ավտոբուսներ եւ բերեն Երևան, որ պետք է հակադրվողներին սպառնալ աշխատանքի կորուստով, նույնն էլ կարվի մայրաքաղաքում, ինչպես նաեւ մարզային, համայնքային շտաբների պետերի ներկայացուցչական կազմերով հավասար զգաստ պետք է կանգնեն Հանրապետության հրապարակում, որտեղ նշանակված է հանրահավաքը։ Ասվել է, որ պետք է կրկնել 2018-ի հրապարակը, մարդկանցով լեփ-լեցուն նկարներ ստանալ եւ ընտրությունից 2 օր առաջ հոգեպես ջարդել թե ընդդիմությանը, թե նրանց կողմնակիցներին։ Հրապարակ թերթը գրում է. Նիկոլ Փաշինյանը եւ իր խմբակը մի կողմից շարունակում են պոռոտախոսել, թե իրենք թիվ 1-ն են, անմրցելի են եւ ունեն ժողովրդի վստահությունը, մյուս կողմից շարունակում են ճնշումներն ու հետապնդումները քաղաքական մրցակիցների եւ հատկապես Սամվել Կարապետյանի գլխավորած Ուժեղ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների նկատմամբ։ Մենք տեղեկացանք, որ մայիսի 25-ին ուժեղների տաշիր այցելության օրը մի քանի ժամում քաղաքում ավելի քան 100 հասցեներում խոզարկություններ են արվել, մարդկանց բերման ենթարկել։ Ուշագրավն այն է, որ իրավապահները անգամ հաղորդագրություն չեն տարածել այդ մասսայական խոզարկումների մասին, ինչը եւս վկայում է, որ իրականում դրանք եղել են անհիմն եւ բացառապես մարդկանց աչքը վախեցնելու, ընդդիմադիր ուժի հավաքից հետ պահելու նկրտումներով։ Հրապարակ թերթը գրում է. Նիկոլ Փաշինյանի վախերը եւ կասկածամտությունը տիեզերական չափերի են հասնում։ Նա իրենից բացի կարելի ասել ոչ ոքի չի վստահում, անգամ անձնական մատուցողին է հետը պտտեցնում այս կամ այն խնջույքին մասնակցելիս։ Մեզ ասացին, որ չի վստահում նաեւ ազգային անվտանգության ծառայության իրականացրած հարցումներին եւ սեպարատ հարցումներ է պատվիրում ընտրություններին ընդառաջ, որպեսզի հասկանա իրավիճակը, կողմնորոշվի անելիքներում։ Ըստ ամենայնի Փաշինյանը ավելի լավ արդյունքներ է ակնկալում եւ ԱԱԾ-ի հարցումները այդ պատճառով չեն արդարացնում սպասելիքները։ Հրապարակ թերթը գրում է. ՔՊ-ն նախընտրական բուկլետ բաժանող աշխատակիցներին նոր պարտականություններ է ավելացրել։ Բացի քարոզչական նյութեր բաժանելուց եւ հանդիպումներին մասնակցելուց, նրանք այժմ կրկին այցելում են քաղաքացիներին եւ հարցաթերթիկներ լրացնում, բարձելու ընտրողների ակնկալիքները։ Թերթի փոխանցմամբ որոշ աշխատակիցներ կարծում են, որ ծանրաբեռնվածությունը միտումնավոր է ավելացվում, որպեսզի հրաժարվեն աշխատանքից եւ չստանան ողջ գումարը։ Դե ինչ, այսքանն էինք պատրաստել ձեզ համար, եղեք տեղեկացված։